20 տաղավար եւ գարեջուր արտադրող հայկական 10 ընկերություն։ Մայրաքաղաքի կենտրոնում գարեջրի իսկական հրավառություն է։ Երևանի բնակիչների եւ զբոսաշրջիկների կողմից ամենասիրված ու սպասված նախաձեռնություններից մեկը գարեջրի հոբելյանական 5-րդ փառատոնը, նվիրված է Երևանի հիմնադրման 2800 ամյակին։ Շատ կարեւորում ենք այս փառատոնի շրջանակում հենց հայկական արտադրողի առկայությունը, որովհետեւ ուզում ենք գովազդել եւ թե զբոսաշրջիկներին, թե համակարգացնել շրջանում պրոպագանդել հայկականը եւ ներկայացնել հայկական գարեջրի լավագույն ավանդույթները։ Նախորդ տարի մոտ 10000 զբոսաշրջիկ այցելու են ունեցել փառատոնի շրջանակում, այս տարի կարծում եմ դա կրկնապատկվի, որովհետեւ 5-րդ հոբելյանականն է։ Ռիթմիկ պարեր, հաճելի երաժշտություն ու բարձր տրամադրություն։ Գարեջրի փառատոնին ամեն տարի մատուցման յուրահատուկ ձևով ու նորություններով է ներկայանում արդեն 23 տարի գարեջրի արտադրությամբ զբաղվող եւ շուկայում իր առանձնահատուկ տեղը զբաղեցնող Կոտայք գարեջրի գործարանը։ Փառատոնի անցկացման 2-րդ տարվանից Կոտայք գարեջրի գործարանը մշտական եղել է փառատոնի մասնակիցներից մեկը։ Այս տարի ներկայանում ենք 3 տաղավարով՝ Կոտայք, Կոտայք Gold եւ Երեբունի գարեջրերով։ Տարբերությունը նաեւ որ այս տարի մեզ մոտ կատարվել է ռեբրենդինգ, այսինքն գարեջրերի եւ արտաքին տեսքն է փոխվել պիտակավորման կապանիշների տեսակետից եւ համայն հատկանիշներով է գարեջուրը փոխվել։ Հաշվի առնելով անսալով ժողովրդի պահանջը, գարեջուրը դարել է ավելի դառը, որպեսզի կարողանանք ավելի մեծ շուկա ձեռք բերել, քանի որ հայ ժողովուրդը իր բնույթով ավելի գերադասում է դառը գարեջուրը, բայց միաժամանակ չենք կորցնում եվրոպական ստանդարտներին համապատասխան մեր այդ գարեջրի արտադրումը։ Աշխատում ենք, որպեսզի կարողանանք բոլորի պահանջը բավարարել։ Ավանդական դարձած գարեջրի փառատոնին մասնակցելու համար ամեն տարի աշխարի տարբեր երկրներից Երևան են այցելում հազարավոր զբոսաշրջիկներ։ Շատ լավ գարեջուր է, ուղղակի անմահական է։ Ես այսպիսի գարեջուր դեռ չեմ խմել, անկեղծ ասած առաջին անգամ եմ խմում այսպիսի յուրահատուկ համ ունեցող լավ գարեջուր։ 3 2 1 Ավանդույթի համաձայն փառատոնի ժամանակ տաղավարներում անցկացվում են տարբեր անվանակարգերով մրցույթներ։ Կոտայքի տաղավարում անցկացված խմիր գարեջուրը գտալով եւ չխորտակես բաժակդ մրցույթի հաղթողը գործարանի կողմից ստացավ արժեքավոր նվերներ եւ հավաստագիր։ Անակնկալ էր սպասվում նաեւ պարտվողին՝ գարեջրի լոգանք։ Արթուր Հակոբյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։